իրադարձությունների քրոնիկաները թերում հայտնի են օմիկրոնով վարակվածների սրացման և մահացության ցուցանիշների վերաբերյալ հետազոտության արդյունքները։ Դեկտեմբերի 6-ից մինչ այսօր հարավաֆրիկյան շտամի շրջանում անհրաժեշտ է դարձել օմիկրոնով վարակված քաղաքացիներից 38-ին հիվանդանոց տեղափոխել։ Մահվան 3 դեպք կա։ Հիվանդությունների վերահսկման կենտրոնի նոր զեկույցը ներառում է այլ կարևոր տվյալներ ևս։ Մեր երկրում մինչև ընկած 9-ամսյա ժամանակահատվածում գրանցվել է մահվան 385 դեպք, երկրում համաճարակաբանական իրավիճակը շարունակում է մնալ ծանր։ Նոր շտամը տարածվում է հատուկ արագությամբ։ Գործնականում ոչ մի կանոնակարգման և գրեթե բոլոր սահմանափակումների վերացման ֆոնին պատրաստվում է իմունականխարգելման նոր ծրագիր, ըստ որի հուլիսին պետք է պատվաստվի բնակչության 70%-ը։ Սակայն հաշվի առնելով, որ պատվաստումների առաջին պլանը չի հաջողվել իրականացնել մինչև տարեվերջ, հարցականի տակ է նաև նոր ծրագրի իրականացումը։